Ազգային ժողովրդավարական բևեռը նախաձեռնել է հերթական թելեթոն դրամահավաքը, որը կկայանա հունվարի 6-ին Երևանի ժամանակով առավոտյան ժամը 6-ից մինչև կեսօրի 12 ընկած ժամանակահատվածը, և Լոս Անջելեսում ուղիղ եթեր մենք դուրս կգանք հունվարի 5-ին երեկոյան ժամը 6-ից մինչև կեսգիշերի 12 ընկած ժամանակահատվածը։ Մենք ստիպված ենք լինելու գոնե տարեկան մեկ անգամ նման խոշոր թելեթոն դրամահավաքներ կազմակերպել, քանի դեռ մեր պետությունը զավթված է կոլաբորանտ և ազգային շահերը ուրացող իշխանությունների կողմից։ Մենք պարտավորված ենք մեզ զգում այս միջոցներով գոնե փոքր-ինչ մեղմել այն ագրեսիվ քաղաքականությունը, որ թշնամական պետությունների կողմից վարվում է Հայաստանի նկատմամբ, որովհետև համագործակցելով տարբեր լոբբիստական կազմակերպությունների հետ, մեր ձայնը, Հայաստանի ձայնը լսելի ենք դարձնում միջազգային տարբեր հարթակներում։ Ակտիվ եղեք, ունեցեք ձեր մասնակցությունը և գումարի չափը նշանակություն չունի։ Ամենափոքր գումարը ձեր ուշադրության հետ միասին ներդրում է մեր հայրենիքի ապագայի, լուսավոր ապագայի համար։ Շնորհակալություն, կհանդիպենք թելեթոն դրամահավաքի ուղիղ եթերում։ Այսքանը։